որը ըստ հետագայացուցմունքների ինքն է ծեցել եւ ավտոմեքենայից հանել ցուրի խաչատրանը կապ չունի։ Տեսեք, ավտոմեքենայի մեջ եղել է Ավետիք Խուդարյանը, ցուրի խաչատրանը, վարորդը Արագած Ղևոնդյանը եւ Զարզան Նիկողոսյան։ Հիմա Զարզան Նիկողոսյանը պատմում է, ասում է, այն ավոյին հավայի տեղը խփին մփին ավտոյից իջացրին։ Ուրեմն ավոյին հանեն, որտեղ ինքը չի իրացել մփել եւ ավտոյից իջացրին։ Իրեն հանեն, որովհետեւ ինքը ուրիշների մասին է խոսում, հա, եւ մնում են ովքեր, բարորդն ու Սուրի Խաչատրյանը, չէ՞։ Հետո երբ որ կանայք արդեն սկսում են հարցեր տալ, բա ինչու, բա ոնց, նույնիսկ կանացից մեկը հանդիմանում է, ասում է, լավ, ամոթ չէր այդ մարդը, այդ մարդու հայրը Սուրիկի ընկերն է, ոնց է տնցվեց։ Ուրեմն այդ ընթացքում նաև այդ տղամարդու ձայն երեքը ասում է սենց, չթողի, բա ես ինչ անեմ, ուրմասի չթողեցի, բայց ես ինչ անեմ, ճամփին վերջը, Արագածին ասում է, ուրեմն հիմա կտեսնեք ասողը Սուրի Խաչատրյանն է, էլի տեքստից բարձր է, ճամփին վերջը, Արագածին ասում է, էս ով է կողս նստած, ասինք դեշև ավունա, ասինք Սուրի Խաչատրյանն Ավետիք Խուդարյանն հրավիրն է մեկնա, հետո էն աստիճանի ապացության մեջ, որ մեկ էլ հանգարս նկատմամբ ասում է, ով է կողս նստած, իրեն ասում են շեր, դա ավունը, ու ինքը շարունակում է, ասում է վերջը, ավոնովա, ավոյի սենցը, ավոյի ընենցը, վերջը դե խոսք զրույց, ավոյին մի երկու հատ տվինք, ասի դավայ հելի ռադդ քաշի գնաստուց։ Ուրեմն սա նկարագրում է ավտոմեքենայի մեջի խոսակցությունը, տեղում ունեցած դեպքը, հա։ Սրանից հետո Զարզան Նիկողոսյանը ցուցում է տալի, որ միայն ինքն է ավոյին ծեցել, Սուրի Խաչատրյանը կապ չունի։ Ու հետո դատարանները համարում են, որ այդ Սուրի Խաչատրյանը ոչ մի կապ չունի։ Սա ուրեմն խոհանոցի խոսակցության առաջին դրվագը, այսինքն ինչև են բուն հրաձգություն, կոնֆլիկտ։ Իսկ Արագածը վարորդի՞ն է։ Այո, Արագածը վարորդ։ Ուրեմն տեսեք, հիմա դեպեն արդեն հրաձգության, երբ որ կրակում են Ավետիքի վրա եւ Արտակի վրա, եւ գիտեք, վերջը ինչով վերջացավ, հիմա տեսեք, մեզ ասում են, որ Ավետիք Խուդարյանը վտանգեր ներկայացնում են աստիճան, որ իրա պետքեր կանխելու համար սպանել, եւ դա պաշտպանության սահմանների մեջ է եղել։ Հիմա տեսեք, ականատեսները այդ պահին ինչ են զգում, ինչ են գոռում։ Հիմա տեսեք, նրանց գորգորոցները, կանանց գորգորոցները, ընդ որում Սուրի Խաչատրյանի կողմն ու ազգական կանանց, չէ՞, ոչ թե Խուդարյանի։ Այստեղ տղամարդու ձայն երկու, թող հլը, սա արդեն պատրաստում է։ Եվ կանացի ձայն 4, ցավը տանեմ, Տիգրան, Տիգրան, ճիչ, Տիգրան, ինչի համար տվիր, սպանիր, մի կրակի, էլի մի կրակի, կրակում ա։ Տղամարդու ձայն 2, տուն մտի հլը, կանացի ձայն 4, Տիգրան, բոյը թաղեմ, կանացի ձայն 3, մի կրակի, էլի աման, կանացի ձայն 5, բա ասում եմ մի կրակեք, անասուն։ Ուրեմն, տեսեք, սրանից հետո, գիտեք ոնց է, տեսեք, եթե խոսողները հենց այդ նույն Տիգրանի ամենամտերիմ ազգական կանայք են, այսինքն եթե այդ պահին Տիգրանին վտանգ սպառնալ, այս չէր լինի իրանց գորգորոսների բովանդակությունը, հասկանում եք։ Լավ, հիմա այն խոսակցությունները, որ խոհանոցում տեղի էին ունենում, արդեն երբ որ դեպքը եղավ, արդեն ծանր վիրավորներին տեղափոխեցին հիվանդանոց եւ արդեն իրենք սպասում են, որ ոստիկանները գալու են։ Եվ այստեղ խոսակցություններ են, որոնք նշվում են, ինչ-որ մի նավան ատրճանակ, որ այդպես էլ հետո քննիչները զուզարկությամբ չհայտնաբերեցին այդ ատրճանակը։ Տեսեք, օրինակ, կանացի ձայն 6, հիմա այդ օրինական էլ չի, որ այդ ինչ-որ ձև, եվ արդեն դերիկար ընդհատելով խոսում եմ, հիմա այդ օրինական էլ չի, որ այդ ինչ-որ ձև, ու շարունակ խոսակցությունները զենքերի մասին են, ինչ են կանելու զենքերը։ Տեսեք, ուրեմն հիմա խոսում են, որտեղ կրակոցները եղել, ինչքան ա կրակել, վեցը կրակել ա թմբերի մոտերը, դե քսերոքս
կենիմ, այդ չոր բարձ չի ինչպտիք Սերոքսանի, աղբորը ես իմ ոնց էր արել, խպել էր դրան, դատարկ փոսը կթա, աղբորը կթան դատարկ փոս ինչ, դե ուրեմն այդ տեղից գնանք վերցնելու, այն որն Երեն ապացուների մասին, էլ է, ոս կաղբոր մասին չոտև, աղբորը արդեն տեղաքոտել։ Հիմա, տղամարդու ձայն 7, որն էլ օրինական է, վեր ունեմ, որն էլ օրինական է, սա զենքերի մասին։ Իսկ տղամարդու ձայն 3 ասում է, զենքը կտրել տամ, զենքերը տալուց առաջ։ Զին կտրել են տալիս, որովհետև հետո ուզում են կտրել տան, որովհետև հետո փորձագետները, երբ որ զենքը ուսումնասիրում են եզրակացություն տալու համար, իրենք գրում են, ենթադրենք պիտանի օգտագործման համար եւ հանդիսանում է հրազեն, իսկ եթե ինքը պիտանի չի օգտագործման համար, իրենք եզրակացություն տաս պիտանի չի օգտագործման համար եւ չի հանդիսանում հրազեն։ Այն մեկն էլ նագանա, տեսեք, տղամարդու ձայն 7, այն մեկն էլ նագանը, հիմա այդ նագանը այդպես էլ ոչ մի տեղ չի երևում, բայց որովհետև այդպիսի օրինական զենք, դրանք իհարկե չունեն, իրանքներն անօրինական, եւ դա նական, դրանցից մեկը նականն է, որի մասին խոսում են։ Հետո, տղամարդու ձայն 3, տեսեք ինչ մի հատ բան, որի շուրջ ընդհանրապես քննություն չի գնացել։ Տղամարդու ձայն 3, տենց էլ մնալու էր ծառի վրից կրակին։ Հիմա այս գործով իշխոր մեկը քննություն կատարել, այս ինչի մասին է խոսքն հանրապես։ Ոչ, ես բազմաթիվ էսպիսի բաներ